արգելելով։ Կաթողիկոսը զավակ ունի ու 10 արքեպիսկոպոս, եպիսկոպոսներ միացել են նրա հեռացման պահանջին։ Դուք ունեք այդ Ես ձեզ մի հատ, ես պատասխան ունեմ այսպեսին, տեսեք, ուրեմն, տեսեք, եւ մի հարց մի տվեք, սադրիչ հարց մի տվեք։ Ուրեմն, եթե կաթողիկոսն է հարցը, ես էլ ուղիղ ձեզ հարց պատասխանում եմ։ Ուրեմն, ինչ կապ ունի, երբ որ օրինական պատարագչին չեն թույլ տալիս այստեղ պատարագ մատուցելու, այսինքն լիազոր իրավունք ունեցող պատարագին եւ բերում են ուրիշ տեղից մի բան։ Դա ինչ կապ ունի կաթողիկոսի զավակ ունենալու կամ չունենալու հետ։ Ես քեզ պատասխանում եմ էլի։ Ցիվիկից ես, հա, երևում է։ Ուրեմն մի բան կարող եմ ասել ձեզ։ Ուրեմն եթե ձեր հետևից ընկնեն, հա, ինչու՞ չէ, ես զավակի բան չասեցի, ուղղակի սպասում եմ իրենից այդպիսի հարցի։ Իմ հարցը Նարեկ ջան։ Հա։ Դու էլ ես մեր զավակը, հա, նա Արտիկից ես, չէ՞։ Հա, ուղղակի մեր խտրականություն չկա։ Չէ, չէ։ Եկեղեցու կանոնական։ Ուրեմն ես չեմ պատասխանելու, որովհետև դա իմ իրավունքը չէ։ Դու դավաճանել ես քո կնոջը։ Ես կին չունեմ։ Չունես, ուրեմն ուրիշ տղամարդու հետ դավաճանել ես երբևէ։ Ում է, ում է։ Չգիտեմ ում հետ։ Ում եմ դավաճանել։ Ես Դու քո մարդկությունը ամուսնացած չես, ուրեմն կարող է դու վարես։ Մի րոպե կներես։ Կներես, կներես։ Իսկ դու կարող է հանկարծ ասենք Լևի ես գնացել։ Ես ուղ չեմ տվել ոչ մեկին։ Ես ոչ մեկին։ Իսկ դու կարող է քո բանը, ուրեմն ասես թե իմ անձնական դա էլ ուրեմն իմ անձնականն է, կպատասխանեմ թե չէ։ Կաթողիկոսը կուսակրոնության ուխտ է, չէ՞ տվել։ Մի րոպե, Ժոջան, հարց է։ Ուղղակի դու ձեր աստիճանին մի գնացեք։ Հարցեր կան, որոնք չպիտի տաք։ Ուրեմն հենց այդպես բարոյական չէ ձեր կողմից այդ հարցը։ Մենք եւս հարցեր ունենք։ Բարոյական չէ իմ հոր հանդեպ այդ հարցը տալ։ Իմ հայրը շատ բան կարող արած լինի։ Ուշադիր լսի, հայրը շատ բան արած կլինի։ Ու հաստատ արել է այդ ամենը, լավ եմ անում։ Լավ եմ անում։ Ներողություն, բան, կարիք ունի քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամը կարիք ունի Ուրեմն գնա խաղաղության, ճիշտ է։ Քաղաքացիական պայմանագրի անդամը կարիք ունի պաշտպանության։ Ուրեմն լսի, անունդ ասա, խնդրում եմ, հա։ Վովա ջան, ուրեմն լսի, հարցեր կան կյանքում իմ հոր վերաբերյալ։ Բարոյական չէ գալ եւ քեզ հարցնել քո հայրդ եւ մայրդ ինչ է արել։ Կարող է արել է։ Հասկանում ես։ Ուրեմն այդ հարցը մի տուր ինձ։ Կաթողիկոսը իմ հոգեվոր հայրն է։ Հա, իմ հոգևոր հայրն է, իմ եկեղեցու գլուխն է։ Ինքը ոչ աղանդավոր է, ոչ իրեն կարգալուծ են արել եւ այլն։ Ուրեմն մի տուր այդ հարցը, որտեւ հարցեր կա, որ ճիշտ չի, բարոյական չի տալը այդքան բան։ Եթե հարցնում եք, պատասխան չունեք։ Եթե ոմանք մեղադրում են որևէ մեկին, թող գնան ապացուցեն։ Եղավ, ոչ թե եթե դու ինձ 10 սրբազանը դա չի ասել, 10 սրբազանի հայտարարությունը գնացեք կարդացեք ևս մեկ անգամ։ Ասա, իրենք էլ են անում։ Մաքրման կարգ անցկացնելու եք եկեղեցում։ Դες նոր պատասխանեցի դա էլի։ Չեմ կարող այս պահին ձեզ ասել, որ 5 անգամ էլ հարցնեք, ինձ Բայց ոչ, ինչ զրկված, ինչից են զրկում, կարգալույծ չեղած չի է, հո բանը, գործող հոգևորականը ինչ կարիք կա ինչ որ գործընթաց Դե ուրեմն գիտեք, կարգալույծ չեղած չի, բայց ինքը իրավունք չուներ։ Արդեն ըստ երևույթին կարգալույծ է։ Միքայել Ըստ երևույթին կար կանոնակարգ, որ Շիրակի Ինքը